هيدا جنب بعض وزمه مصر جس باتمن مي خندالو باتمشان ماسين ولمن مقدور سن قالي بشكن هامر سرانيز يف فاكو من قابو بهم فوغوتسو وارو من تخيري يف نسو من فوغوتسي مشتغون يف ايد باين موتن من قارمي بريتا بور نرى دور سن قالي سافتو بوسي ميشي جيف بيرمان ايين داركو مين جيف امين كيب ندين تيتاهارو ناين پاس نر بوريس يس آنچا پاس هم و իրանք իստ օրենքի իրավունք չունեն ինձ բերման ենթարկեին։ Իմ ընկերներն էին գոռում, որ քեք իրան բերման ենթարկում, ինքը անչափահաս է, բայց նրանք ուշադրություն չէին դարձնում իմ ընկերների ասացին եւ նստացրեցին ինձ ոստիկանական ավտոբուսը։ Ուրեմն դիտարանն այն էր, որ նրանք հենց մոտեցան, միանգամից ինձ քաշ տալով ոտերիցս բռնեցին, մեջից բռնեցին եւ ոնց ասեմ, շփորտեցին ոստիկանության մեքենայի մեջ, մի քիչ կոպիտ ասած։ Ես պատկերացնի, որ Նիկոլը այդպեսի վախ կոտա, բայց որ ինքը դաժե կվախենա 13 տարեկան տղայից, ես չգիտեմ, չի կարում ուղղիսուն շեղ չի անի, որ ինքը կարա դից վախենա։ Ու մյուս ցույցերի ժամանակ մենք ես ուզում եմ, որ իմ փոքր ախպերն ու քուրն է գան, նրանք 4-5 տարեկան են, ու պատկերացնում եմ, այս անգամ մի ավտոբուս ոստիկան են խառնվել, մյուս անգամ ամբողջ ոստիկանական բաժանմունքը կխառնվի, որովհետև Նիկոլը կվախենա, նույնպես դաժե իրանից կվախենա, իմ փոքր ախպորից եւ քրոջից։ Չգիտեմ, սենց բան ա եղել այսօր, ահա որ ձերի խնդալու։ Ստեսյուն։ Thank you.